Ուիթքոֆը ինչ էր ասում։ Ասում է՝ մենք Թոմ Բարակի հետ, Հաքան Ֆիդանի եւ Քալենի հետ խորհրդակցում ենք եւ հայ-ադրբեջանականի մասով, եւ տարածաշրջանի մասով, ավելի նույնիսկ ռուս-ուկրաինական պատերազմի համատեքստում են իրենք խորհրդակցում թուրքական կողմի հետ։ Մենք ուղղակի որ հասկանանք, թե այդ նախագծերի ետևում ոնց է Թուրքիան թաքնված եւ ինչ են թուրքերը իրականացնում։ Հիմա ինչը վերաբերում է 9 միլիարդին, ես նույնիսկ սա մի կողմ եմ դնում այդ տնտեսական մասը, թեպետ ամեն քաղաքացի պետք է իմանա, որ ինքը 3000 դոլար գումար է վճարելու Նիկոլ Փաշինյանի նախընտրական նկարի համար J.D. Վենսի հետ, մեկ այլ բանի վրա կուզենայի ուշադրություն դարձնել։ Հիմա այս որոշակի հաշվարկ ներկայացնում է, որ մասնագետի հետ ենք արել, որ ամերիկյան բանը ատոմակայանը 400 մեգավատանոց եթե բերեն, այդ մոդուլայինը, որովհետև մենք 400 ունենք, ենթադրում ենք 400-անոց կբերեն, ամեն մի կիլովատը քաղաքացու վրա կարժենա 867 դրամ։ Այ այս կարգի նախընտրական նկար ենք մենք ունենալու։ Այսինքն մենք ոչ միայն հիմա պետք է վճարենք, այլ նաև ապագայում մենք այս ամեն ինչի համար պետք է վճարենք։